ապրիլի 11-ն է, մոտ կես ժամ առաջ ներքին գործերի նախարարության ոստիկանության քրեական ոստիկանության գլխավոր վարչության Արմավիրի մարզային քրեական վարչությունում հերթական օպերատիվ տեղեկություններ են ստացվել, որ Վաղարշապատ քաղաքում ժողովրդին հայտնի Էջմիածնի հրապարակում հնչել են կրակոցներ։ Օպերատիվորեն ժամանել են քրեական ոստիկանության մեծ թվով ծառայողներ, վարչության պետ Երվանդ Նիկոյանի, վարչության պետի տեղակալ Հովհաննես Արիստակեսյանի գլխավորությամբ։ Տեղում պարզվել է, որ ստացված օպերատիվ տեղեկությունը հավաստի է, այս պահին տարածքը սահմանազատվել է, երթևեկությունը նշված վայրում դադարեցվել է ժամանակավորապես, դեպքի վայրում հայտնաբերվել է երևի 20, 30, 25-ից ավելի, մոտ 30-ից նույնիսկ երևի ավելի կրակված պարկուշներ։ Թեպետ ըստ պարզվել է ոնց որ թե կրակած պարկուշները քիչ են, բայց համենայն դեպս ամբողջ փողոցի հատվածում կրակված պարկուշներ է ավտոմատից։ Հայտնաբերվել է նաև ահա նշված ավտոմեքենան, արդյոք չգիտեն սա կրակողինն ա, թե տուժածինն ա, դա պարզվում է։ Այս պահին մարզի քրեական վարչության պետ Նիկոյանի հանձնարարականով պարզում են նշված ավտոմեքենայի սեփականատիրոջ ինքնությունը և արդյոք կրակոցների հետևանքով տուժած կամ տուժածներ կան, թե ոչ։ Տարբեր հատվածներում ա կրակված պարկուշները։ Օրը ցերեկով հոգևոր քաղաքում հնչում են կրակոցներ։ Իմ տեղեկություններով քրեական ոստիկանները մոտավոր գիտեն կասկածյալի ինքնությունը, սակայն նախաքննության շարից ելնելով այս պահին որոշ մանրամասներ չենք հայտնում։